Դերասան Բեն Ավետիսյանն ու կինը Դիմա Հարդարդյան Ատոնոյանը այժմ բնակություն են հաստատել Միացյալ Նահանգներում և սպասում են իրենց առաջնեկին։ Երեք Դիանն նշում է իր ծննդյան տարեդարձը, բայց զույգը նաև կազմակերպել էր արարողություն, որտեղ նրանք պարզել են երեխայի սեռը, նշենք, որ զույգը աղջիկ է ունենալու։ Խնջույքին նաև ներկա են եղել Միացյալ Նահանգներում բնակվող երգչուհի Լենա Ղազարյանն, ով նույնպես սպասում է իր առաջնեկին։ Բենն ու Դիանն ամուսնացել են 2020 թվականին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրա։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտիչ զոգացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։